Մկրտչյան։ Պրոժեկտորում նայենք, հենք ապրիլյան։ Բան ենք ման գալի, ասա ես էլ նայում եմ։ Նայենք, էլի իրար Շատ խոսացինք, հա, այսօր։ Հա, կարող է նրա շարունակությունն լինի։ Ահան ժաժիգալ կա։ Կոպեկը։ Հիմա գանք։ Նապսակի նկարեմ, էս քննիչն է պետք է գա, էլի։ Կարող է Իլիզա-Միլիզա, էլի կարող է։ Պապիրոս։ Գիլիզա ապեր, մի հատ մի հատ։ Գիլզա չէ։ Գիլզա չէ։ Լույսը դրա ապեր, օրինակ։ Որ Լավ, ապեր, մի հատ այս սենց գցերի գաղ ջան։ Այստեղ մտ, այստեղ նայենք, ապեր, կողը սենց։ Մի հատիկ է, էլի կերակաց։ Բայց զենք բան գտել եք։ Զենքը հետն է, իր զենք։ Հարութի հետ ես խոսում։ Ում հետ ես խոսում։ Հարութի հետ ես խոսում։ Թե լա տաքսիստ։ Էսի ժաժիգալ կենա։ Էսի կոպեկ։ Ասա Ապեր, Հա, այս հուշարձանի դեմը, արա ես գիտեմ սաղը, հուշարձանի դեմը։ Դեպի Հոկտեմբերյանի ուղղությամբ։ Կտրածով հետը գնացել է շնացին տաքսի։ Չէ, չեմ պատմում։ Կոպեկներ այդտեղ քարը դրել են, որ Էդ եմ, էդ եմ ասում էլի։ Մոտակայքում էլի, հա։ Կարող է սրա վրա գցած։ Լույս լավն է։ Մի վերցրեք ապեր, բայց բանը նկարեք։ Ապրընտե մոտ նկարեք, ապեր դիրքը, տեղակայումը, քարը, մյուսը, փորձենք մատնենք ժաժիգալքի վրից էլ վերցնենք, նոր վերցնենք, լավ։ Բաց է դռնը։ Այս բատարեյկենում է տղեր։ Ասիկ գա ապեր։ Հա։ Ստե էսի թարմ է, հեսա ստե բիչոկ, հենա բիչոկ, հեսա մեկ, հենա բիչոկ։ Էդի բիչոկը հեչ, բայց մեզ գնդակ կարող է պետք։ Այն էլ էլի ավելի լավ է։ Մենք խոտերը շատ չտրորենք։ Չէ։ Ասեց ոնց որ։ Գառնի ոնց որ։ Գառնի ասեց։ Շատ Գառնի ասեց։ Գառնի։ Ինչ սիգարետ կլնի, կապ չունի, գառնի կլնի, MT կլնի, ինչ ուզում ալնի, ինչ տեսակ թարմ բիչոկ, սա վերցնում։ Մաքուր։ Քննիչներ, մոպերներ, օգնել, ֆիքսում ենք, բայց նոր վերցնում ենք։ Ալեքսան Դումանյանը որ Էջմիածին հարավարևելյան Կամ լավ, հələ թող մնա, սուր կասեմ, լավ։ Ոնց քանի սա զանգում էր։ Տնօրենին տաքսին բանն է, 8-ին 5 զանգ եմ խառնում դեպի։ Նույնիսկ մի քիչ պակաս Ապե դուք ո՞ր եք ասել։ Նե։ Հիմա մոտավորապես ֆիքսված ունեք տեղը, հա? Դե արի ճամփի Ոնց որ թե կապ չկա, ըստ նախնական, ես բայի համար գոնե, ոնց որ թե կապ չկա։ Միանգամից արի աշտարակի ճանապարհը, որ դեպի դուս են գալիս հուշարձան, Շարժ մի հատ լույսը կգցես, նայենք արյան հետ կա թե չկա։ Ընդ մեկ է մի հատ էլ ընդ բալանի։ Լավ, ապե ջան, դու տենա մինչև պատկերը հասկանանք, քեզ ասեմ, Արտակը ստե չի։ Տուժովի։ Всё, всё, եթե չես բանցում, Լուրջ բան ինչ ասում, լավ, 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 լավ։ Աժոտաժային է, չակա դիմացը։ Փորձենք դեպքը պիտի բացահայտենք, չէ՞։ Նոր Հա? Եղավ դու։ Ճանապարհի հորիզոնական դիրքով, ճանապարհի հորիզոնական դիրքով։ Ճանապարհի հորիզոնական դիրքով։ Հորիզոնական դիրքով առկա է։ Առլակ, հա, առլակ։ Առլակ։ Երկար առլակ։ Անցանք առաջ։ Հա։ Բեր։ Այդ զաժիգալքեն Մարտիկ ջան, մի հատ մարտիկների մասով մշակ է, էլի։ Չէ, չէ։ Սեֆի, սեֆի տան։ Քարը հետի մենք ենք դրել, որ բան չանենք։ Մի հատ է 100-անոց կա, հեսա, հեսա։ Գալիս է քաշեմ։ Երանգով կրակայիչ։ 200 դրամանոց մեկ դրամ։ Իսկ ուրիշ կոպեկ կա, կա, կա։ Հայ ջան, մի րոպե։ Ոնց չեղա, լույսն իրա ուժեղ է, կօգտվենք։ Չէ, լույսը անցնենք։ 6-3 20։ Գրել են նկարենք, ասում 6-3 20։ Հիմա անգամ ցելակը Բան, ինչ է դրամանոց, 200 դրամանոց մի հատ կրակայիչ։ Պապային Եղեն ամ նկարել։ Չէ, մատներ կար վրան։ Մշակել եք, չէ՞ արդյոք։ Ինքը ծխով է։ Իսկ բանալիներ կար գրպանը։ Ինչ բանալի է։ Տան բանալիներ կողպեկի կոճուր, ընդեղ է, չէ, դեպքի վայրում է։ Նոր վերցրեք, ուր է բանալին։ Եկալել են ու մոտ է։ Հա, այս է։ Հա, էս իրա ջեբի բալանին է, գարաժի բանալին է։ Ինչի ձեր գարաժին է, բայ միսը։ Իրա գարաժի բալանին է։ Ձեռն էր բան։ Սենց ձեռը դարձնելը։ Չէ, չէ, սրանք ջեբն է։ Ինքը սա ավաղ ջեբն է պահես։ Արտակ, իսկ որ եկար, որտեղ տեսար իրան։ Մի հատ կողմը Ուզում եք տղեկ, այդպես բան արեք, Արմեն ջան, մի քիչ կողքի գայրեք։ Գաք մի հատ լույսը Մի հատ ոչ։ Ալզովը։ Այսենց բանը նայ, հələ Էսի են բուտկեն է։ Այսի բուտկի կաբին են, կաբին կենա։ Սրանով էլ կողմնորոշվի է պետք որ մասն։ Տղեկ, ով է դեպքի վայրը ֆիքսում, ուշադիր եղեք, որ Չէ, բուտկից է ինչ էր, բուտկից էս անել, բայց դու չէ։ Հələ ստե պահի, Ապա հեռվից կամ մոտիկից մարդ չես նկատել։ Ախպեր, չէ, ես որ մտնում էի, ավտոդուս եկավ, համարները դեմի թվերն եմ հիշում, էլ մնացածը չեմ։ 07 էր սպիտակ։ Դեմի թվերը 22, մնացածը խառն էր, չէ։ Այս մասով էր Արտակ դուրս գալի, այս հատվածից։ Տեղից դուրս եկավ, արդեն չեմ, ինձի ընդե առաստեք այդ Սպիտակ 07, Հա, սպիտակ 07։ 22-ով Ստե տուպիկ է, չէ, ուրիշ տեղ չունի։ Հաստատ հիշում ես։ Հա, հա, 100%, 22-ը հիշում եմ, վերջի թվերը Սև շուշեկով 9, 6 քանիս էր, տոլի 6, 9 քանիս էր։ 9-6 էլ կար արա Ոնց որ կար, հա, Այս հետևինը, հետևինը տոշնի չեմ հիշում, մնաց խամոտ եմ հիշում։ 22-ը տոշնի կար, հա, դե։ Իսկ սպիտակ, հա, Սպիտակ։ Տաքսի է։ Չէ, մզնակ մզնակ չեմ տեսել, ես եմ տաքսի։ Տուպիկ է, չէ՞, թե ուրիշ ավտո չէր կա։ Ստե մտնում է դաշտերը։ Հա։ Դաշտ էլ ա մտնում։ Կարախոսկենյանը բուդկի մարդկանցից էլ չի, չես Դեպի գնաց տռաց։ Չեմ նայել, ես էսյան եմ նայելով գալի, հետո ընդեից տեսել եմ ստենգած, ելել եմ վազել։ Քեզ դեմ հանդիման է եկել, դիմաց։ Արտակ ջան, մոտավոր ստե ասացիր։ Ապե մոտավոր հա էլի, այսենց էս խոտերի վրա ինքը էս վիճակով ընկած է։ Արտակ ջան, մի բան Թեք կողի վրա Տեսնում էր եմ, որ ընկած, ես թեքի շալվարը ցաղ արյունոտված է, Ապե պապայի ես եմ արյուն է, չէ՞։ գրկել, հա, ես եմ Ուզում եմ ասեմ, արյունը պտի որ հոսար, եթե քո շալվարը արյուն ա եղել, Չէ, վրից արյուն չէր հոսում։ բա այդ դեպքում վրա Էդի վրից ա, վրից որ գրկեցի տանեի, հետո սղաց։ Մելա եկել է, հա։ Սղացի, սղաց։ Հա, ախպերս էլ այդպես եկավ օգնեց տաքսի շոֆերը։ Այսինքն շոֆերը չէ, ես ու ախպերս ենք գրկեցի տարը դրա հասնում, ինքը Դու նստել ավելի շուտ հասար, քան ախպերս։ Հա, ես ավելի շուտ։ Մոտավոր էս հատվածում։ Այլ Ապերես առենցի Հա, որ տաքսիով որ ես եք չէ խոսում, վերև դեղնա։ Ես որ զանգի եկալավ, իմ հետ խոսալուց ինձի դաժե չճանաչավ եմ ես։ Համար երեք չէր նայ մի ասի դրել խոսացել է։ Սուրո, Սուրո ախպորս անհետալով, ասում եմ, «Բա ուր դες։ Ուր հասար, ուր դες, պիգարի մոտ։ Ուր հասար, ուր դες, հա պիգարի շպյացին գործի տերը»։ Բա դու մինչև ստեղ գալու իր հետ չես խոսացել։ Շատ եմ խոսացել։ Չէ, չէ, որ ասել ես ուր ես այդ։ Խոսացել եմ հետը մինչև ստե գալը իրա, ինքը գյուղի մեջ է ելը, ես էլի հետը խոսացել եմ, ասի ուր ես հետը, մերը զանգեց տնից, ասեց։ Այսինքն իր գլուխը որ կողմն էր, Էդ դեպի այն կողմ, ավտոն, էդ կողմ, հա, դեպի ավտոյին նայող։ Բայց զենքը ձեռի մեջ չէր ոտերը ընկած։ դեպի Չէ, զենքը այն կողմ։ Ընկած էր պրոստ։ Հա, հա։ Զենքը ստեղ անկա։ Ձեռի մեջ չի էլ։ Իրա հետևը էր։ Հետևը, իրա հետևը։ Ճանապարհի հորիզոնական դիրքով։ Սենց, հա, Մի Արտակ րոպե ջան, ասեմ, կարևոր է չէ, կողմնորոշվելը։ Մի այ, մարդը Այս չամադանը, ասենք, Սենց, հասկացա։ Դաժե գիտես ոնց, այսենց շեղակի, այսենց։ Հասկացա։ Սենց շեղակի, Մոտ 30 աստիճան։ Զենքը էս կողմը, հեռախոսը էս կողմը։ Սենց էլի, հասկացա։ Այսինքն գլուխը էս կողմ, ոտները այն կողմ, զենքը էս կողմ։ Գլուխը Չէ, գլուխը գլուխը բացատրածը ճիշտ է, գլուխը այն կողմ, ոտները էս կողմ։ Всё, հասկացա։ Իսկ դեմքով դեպի այն կողմ։ Դեմքով դեպի շոշի։ Զենքը ձախ կողմը թե աջ։ Զենքը մեջքի հետևը, ձա իրա։ Նայ, ինքը այսենց ընկած է, զենքը զենքը էս կողմը։ Հա, լավ, լավ, լավ։ Հեռախոսը աջ ձեռի մոտ։ Արմեն այսենց էլի, Աջի վրով դեպի։ Այսինքն մեջքի Հա։ Այստեղ ստեղ մեջքի հետևը, բան չի երևում։ Որտե՞ղ է դե ինքը ֆռացել, մռացել է։ Ասում եմ ֆռացել, դե չէ, անշարժ չէ։ Ապահոցա պարուն։